ոչինչով չհիմնավորված մի նախաձեռնություն էր, որի հետևանքները եւ արդյունքները կանխապեսելի են։ Ակնհայտ է, որ սահմանական դատարանը, որը այսօր լեգիտիմ մարմին չի հանդիսանում մեր երկրում, դա ծաղրելու է լեգիտիմ ընտրված ազգային ժողովուրդ։ Թե ինչու են դիմել այդ քայլին, այդ հարցը պետք է տալ իշխանություններին եւ մեծամասնության։ Ազգային ժողովը դիմում է այդ սահմանական դատարանին, սանում արդեն ակամա ճանաչելով նրան որպես լեգիտիմ մարմին։ Ընտանիքի հետ կապված միայն մի բանի համար ես կարող եմ ասել, երբ որ կարող է ընտանիքի անդամները բերնից թերցրել են, որ հլա դեպուտատությունից չհրաժարված դարձել է սահմանադրական դատարանի անդամ, բնականը մտել եք ուզում են ճշտել, հետ մանը կասեն թե ոչ։ Այսինքն դա ոչ թե ընտանիքի անդամների հետ կապ ունի, որևէ ցկամ չունի, ուղղակի ճշտել ժամանակագրական հարցեր։ Հիմա պատկերացեք, տուն գալիս են առանց խուզարկության, գալիս են ընդամենը հարց տալու համար, դուք դա համարում եք ծայրահեղ հանցագործություն, իրավունք չունեն հարցեր տալ։